Ես երկու խոսք ասեմ, շատ հակիրճ գործընկերները, որոնք հիմա այստեղ մեզ հետ են, Հնդկաստանից և Կանադայից դեռևս 2015-ից սկսած Հայաստան են եկել, և Հայաստանը, Վրաստանը համատեղ ըստեյության համարյա նույն ժամանակահատվածում ստեղծեցին Գանդիի հիմնադրամներ, հենց նպատակը նաև 2020-ին այս քայլարշավն էր, և այն ժամանակվանից սկսած քննարկում էինք Գանդիի 150-ամյակին սկիզբ առնող այս մարդկությունը համախմբելու նպատակով գլոբալ քայլերթը, ուստի դեռևս մինչ հեղափոխական շրջանում մեր գործընկերների հետ կա, այսպես ասենք, գծում էինք այն ուղին, որով պիտի տեղի ունենար հատկապես Հայաստանում, ովքեր էին լինելու մեր գործընկերները, ում հետ էինք աշխատելու, այն ժամանակվանից էլ հենց նույն հոդված երեք ակումներ մեր հիմնական գործընկերը, Եվրասիա համագործակցության հիմնադրամը, քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը, որի հետ դեռևս մինչ հեղափոխությունը մեր գործընկերները հանդիպել էին, և քայլարշավը և ոչ բռնի մեթոդները որպես դրական փոփոխությունների հասնելու ուղի քննարկվել էր, և այդ իմաստով գուցե քայլարշավը, այսպես ասենք, շաբաթ նուրբաթից շուտ եկավ, մենք կարողացանք հեղափոխություն ունենալ մինչև անգամ այս քայլարշավը հասավ Հայաստան, այս իմաստով ես շատ ուրախ եմ, և մեր համար շատ ավելի հեշտ է հիմա այս ամենի մասին խոսել, որովհետև այսպիսի փոփոխության, դրական փոփոխության օրինակ ունենք։ Ես երկար չեմ խոսի այն մասին, թե ինչեր են արել մեր գործընկերներն իրենք, որոնք արդեն իսկ մոտ մեկ ամիս է այստեղ են, կպատմեն այս մասին, ուղղակի երկու բառ ասեմ մինչև խոսելը. Ռաջագոպալը Հնդկաստանում քաղաքացիական շարժումների բական հայտնի ղեկավար է, որ 2000-ականների սկզբին քայլերթի միջոցով Հնդկաստանի մասշտաբների համար բավականին լուրջ փոփոխությունների է կարողացել հասնել իր ընկերների, գործընկերների հետ, որոնցից շատերն այսօր Հայաստանում են, այդպես հայտնի 1 միլիոն մարդու քայլարշավն է եղել, և եթե դուք Հնդկաստանի մասշտաբները մի պահ պատկերացնելու լինեք, այնտեղ նաև, ովքեր եղել են երկրում, բայց եթե նույնիսկ չեք եղել, այսինքն միլիարդանոց երկրում այդ մասշտաբի գործողություն անելը բավականին բարդ է, և սոցիալական խնդիրները, հողի իրավունքը, այսպիսի շատ բազային հարցեր, որոնք որ առկա են այդ երկրում եղել են, և վերջին 10 տարում արդեն ավելի գլոբալ տարածքում է գործում իր կազմակերպությունով, և Հայաստանի հետ էլ համագործակցությունը վերջին 5 տարվա է։ Մնացածի մասին կարծում եմ մեր հյուրերն իրենք կպատմեն։